Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր իմ հյուրս introduction-ի ներկայացումի կարիք չունի, պարոն Արա Բաբյան, երկարամյա դիվանագետ, Ազգային ժողովրդական բևեռի խորհրդի անդամ, Մոմուս Վիվենդի հետազոտական կենտրոնի հիմնադիր նախագահ։ Բարև ձեզ, պարոն Բաբյան, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ, փորձում ենք լավ լինել այս դժվար ժամանակներում։ Ուզում եմ թույլ տվեք իմ կողմից ավելացնել իմ համոզմունս վերջին 30 տարվա, 30 տարվա տասնյակներում մեր դիվանագիտական ամենէն պայծառ դեմքերէն պարոն Բաբյան, ճիշտ ասած, այս հարցազրույցը ես այլ կերպ կ'ուզէի սկսիլ, սակայն մենք գործ ունենք շրջանի մէջ պատերազմի, որ անակնկալներով լեցուն է, ինձ համար եւ շատերուն համար երեք երկիրներ, որ ամեն օր անակնկալներ կը ներկայացնեն, Ամերիկան, որ իր տեխնոլոգին առեղծուածային է, հանելուկային է, ոչ մեկ, ոնց որ կախարդ լինի, այսինքն հարվածներ, որ Ամերիկան կամ Իսրայելը կու տան, կը կարծես, որ կախարդի մը հետ գործ ունիս, եւ ունենք նաեւ Պարսկաստանը, որ շատ աւելի տոկուն եւ ուժեղ դուրս եկաւ, քան թէ ես եւ շատերը կ'ակնկալէինք, այսինքն երեք երկիրներ, որ մեզի ամեն օր անակնկալներ կը ներկայացնեն եւ շատ աւելի ուժեղ են, քան թէ մենք կը պատկերացնէինք։ Այս առաւօտ Իրանը նոր անակնկալ մատուցեց, Արադ եւ Դեմոնա Իսրայելին հարվածներ տուաւ եւ կ'ըսի, որ Իսրայելի պաշտպանողական կարողութիւնները աւելի նուազած են, սակայն գործ ունենք մասնագէտի մը հետ, որ աւելի լաւ կը հասկնայ, կ'ուզեմ ձեզի ժամանակը տալ, խնդրեմ հրամեցէք։ Նախ ես ուզում եմ նշել, որ ես Իրանով որպես իսկապես մասնագետ երկար տարիներ զբաղվել եմ, իմ համալսարանական կրթությամբ ես իրանագետ եմ, ես ապրել եւ աշխատել եմ եւ Աֆղանստանում եւ Իրանում, Իրանում բացել եմ Հայաստանի Հանրապետության դեսպանատունը, այդ առաջի դրոշը բարձրացնողն եմ եղել Հայաստանի Հանրապետության առաջին դեսպանատանը, եւ երբ որ ես խոսում եմ, ես խոսում եմ որոշակի մասնագիտական հիմքերից ելնելով, որովհետեւ գիտեք, Իրանի նման խորը պատմություն, ընդգրկուն գրականություն եւ նման բաներ ունեցող երկիր հասկանալու համար այդ ամբողջը պետք է հասկանալ։ Շատերին թվում է, որ քաղաքականությունը դա պարզապես այսօր, այս պահին կամ այս վերջի մի քանի տարիներին ընթացող բաներ են, այդպես չի։ Ընդհանրապես այդ ամբողջը շատ ավելի խորքային է։ Նույն, այսինքն իրանական, ասենք շիա ժառանգությունն ու պատմությունը իր անդրադարձն է ունենում, եւ այսօրվա այդ նույն հակասությունների մեջ, ասենք արաբական աշխարհի հետ, նաեւ կա այդ դարավոր մրցակցության եւ դիմակայության հարցը։ Այո, այս պատերազմը սաստկանում է, որովհետեւ երկու կողմերն էլ անզիջում են։ Իրանի վերնախավը չի կարող զիջել, որովհետեւ զիջել նշանակում է կորցնել իշխանությունը, իսկ կորցնել իշխանությունը դա ոչ միայն բարեկեցության կորցնել է, այլ նաև շատերի համար ազատությունը եւ կյանքը կորցնել։ Իսրայելը չի կարող, որովհետեւ կենսական վտանգ է զգում Իրանից, Իրանը սպառնում է ոչնչացնել Իսրայելին։ Միացյալ Նահանգներն էլ չեն կարող, որովհետեւ Տրամպը եթե հստակ հաղթանակ ցույց չտա մինչեւ աշուն, բնականաբար եւ հրեական, եւ իրանական մեծաթիվ ազդեցիկ համայնքները Միացյալ Նահանգներում չպիտի քվեարկեն հանրապետականների օգտին, իսկ Թրամփի ապագան շատ բանով կախված է այդ ընտրություններից։ Գիտենք, որ նաև իմփիչմենտի հարց է քննարկվում, տարբեր կոնգրեսականներ, սենատորներ այս հարցը բարձրացրել են։ Դրա համար ես կարծում եմ, որ այս պատերազմը, թեև այն կոչվում է ռազմական գործողություն, այդ բառից խուսափում են, բայց ըստ էության պատերազմ է, բավականին լայնածավալ, բայց իհարկե սա դասական ոճի պատերազմ չէ, երբ, գիտեք, 100 հազարավոր զինվորներ ցամաքային ճակատամարտերի մեջ են մտնում, եւ սա նաև ռազմական առումով մեզ համար պիտի դաս լինի, մենք պիտի հասկանանք, որ ներկայումս հիմնական պայքարը եւ ռազմական բախումը գնում է երկնքում, եւ ով որ երկնքում պարտվում է, նա պարտվում է գետնի վրա, հողի վրա։ Ցավոք սրտի 44 օրյա այդ պատերազմը ըստ էության դրա առաջի դասերից մեկն էր։ Հիմա տեսեք, ինչ է անում Միացյալ Նահանգներ, Իսրայել այդ զույգը։ Դրանք առաջի հարված ուղղեցին հենց իրանական հակաօդային պաշտպանության միջոցներին, այսինքն զրկելու պաշտպանվելու ունակությունից եւ բավականին, ոնց որ ասած, իրենց տեսանկյունից արդյունավետ էր։ Հետո երկրորդ փուլով արդեն, երբ որ չկար այդ պաշտպանունակությունը, սկսեցին ոչնչացնել միջուկային հետազոտական եւ հարստացման կենտրոնները, ինչպես նաեւ բալեստիկ հրթիռների արտադրությունները, դրանց հենց ստեղծման հավաքականները։ Դա էլ իրականացրեցին։ Հիմա թևակոխել են պատերազմի մեկ այլ փուլ։ Դա այն փուլն է, երբ որ թուլացնում են ներքին դիմադրողականությունը, եւ այստեղ բավականին ավելի գործուն է Իսրայելը, հարվածներ հասցնելով ներքին անվտանգային ուժերին, մասնավորապես այսպես կոչված հեղափոխության պահապաններին, նրա մաս հանդիսացող Բասիջին եւ այլն։ Ինչու՞։ Որովհետեւ ամեն պարագային իրենք հասկանում են, որ առանց ներքին ընդվզման հնարավոր չէ իշխանափոխություն, եւ որևէ ցանկություն չկա մեծաթիվ, ասենք, ցամաքանում իրականացնել, այսինքն զորք իջեցնել Իրանի, բուն Իրանի տարածքը, քննարկվում է միայն մասնակի ափանման ծրագիր Հորմուզ նեղուցի որոշ կղզիներում եւ գուցե Խարկ կղզում, որը Իրանի նավթի արտահանման հիմնական կենտրոնն է, ասենք մինչեւ 90% այդ Խարկ կղզուց է արտահանվում։ Հիմա բնականաբար Իրանը ռազմականապես շատ ավելի թույլ է, Իրանի, այսինքն այդ ռազմական հզորությունները, հատկապես օդի հետ առնչվող, ոչնչացված են։ Այո, ցամաքային զորքեր ունի, մեծաթիվ զորքեր ունի, բայց նրանց հետ որևէ բախման չեն մտնելու, որպեսզի նրանք էլ, չգիտեմ, ցույց տան իրենց կարողությունները, եւ մենք տեսնում ենք, օդից են հարվածում, այո, կորուստներ կան եւ ամերիկյան բանակում, եւ իսրայելական քաղաքացիական բնակչության։ Օրինակ, Իսրայելի պարագայում դեռևս որևէ հաստատված փաստարկ չկա անգամ մեկ զինվորականի մահի։ Կա քաղաքացիական 12 զոհերի մասին հայտարարություններ, մեծաթիվ ավերածություններ, վիրավորներ, բայց այսինքն զոհերի քանակը, եթե մենք դասական պատերազմների հետ ենք համեմատում, անգամ Իրանում մեծաթիվ չի, այն չի անցնում 1900-ը, որովհետև նպատակը չի եղել քաղաքացիական եւ զինվորական մարդկանց, այսինքն անձնակազմի ոչնչացնում, որովհետև խնդիրը անձնակազմը չի։ Եթե դու զենք, զինամթերք, կարողությունները ոչնչացնում ես, մարդաքանակը խնդիր չի։ Ես հիշեցնեմ ձեզ, որ Սադամ Հուսեյնի բանակը, որ շատ ավելի մեծ ու հզոր էր, 1 200 000, 1 200 000, աշխարհի երրորդ բանակն էր իր քանակով, երբ որ բախվեց Միացյալ Նահանգների բանակի հետ, Միացյալ Նահանգները այդ բախման ժամանակ 12 զոհ տվեցին եւ ջախջախեցին այդ բանակը, այո, որովհետեւ որևէ կոնտակտային պատերազմ չեղավ, այսինքն իրանց օդանավերը շատ ավելի հեռվից էին խփում, հրթիռները հեռվից եւ այլն։ Ուրիշ բան, որ հետո քաղաքական սխալ Միացյալ Նահանգներն արեցին, այսինքն ջախջախեցին կենտրոնական իշխանությունը, ցրեցին բանակը, որն էլ դարձավ հիմք այդ ԻԳԻԼ եւ այլն, այդ իսլամական պետություն մյուսների համար, հատկապես երբ որ այսինքն մեծամասնությունները, այսինքն մենք գիտենք, որ շիա է, ասենք Իրաքի, իսկ Սադամ Հուսեյնը ինքը սունի էր, այդ ատելության պահակը։ Հիմա այդ բառը փորձ հաշվի առնելով Միացյալ Նահանգները չեն ուզում վարվել նույն ձևի, այսինքն ապակենտրոնացնել երկիրը, դրա համար մենք տեսնում ենք, որ քայլ առ քայլ է այս ամբողջը գնում, այսինքն պիտի այնպես լինի, որ ժողովուրդը չզրկվի իր ապրուստի հիմնական միջոցներից, որտեվ եթե այսպես խնդիրը լիներ, ասում եմ, մի հարվածով կարելի է Իրանին զրկել իր եկամտի 90%-ից, բայց Միացյալ Նահանգները լավ են հասկանում, որ սա բերելու է ժողովրդի ատելությանը իրենց դեմ։ Ղեկավար կազմը լավ է ապրելու, հաստատ ոչ սննդի, ոչ էլեկտրականության, որևէ բանի պակաս չունենալու, տուժելու է ժողովուրդը։ Դրա համար իրենք ընդհակառակը իրենց դիրքավորել են եւ բավականին կարծեք թե հաջող որպես Իրանի ժողովրդի աջակից եւ բարեկամ ընդդեմ Իրանի այսօրվա վարչակազմի։ Եվ այդպես այդ պատերազմը շարունակվում է։ Թրամպը 4-ից 5 շաբաթ էր տվել հաղթանակի համար, այստեղ դեռ նախ 4-5 շաբաթը չի անցել։ Հիմա հարցն այն է, թե հաղթանակ ասելով ով ինչ է հասկանում։ Եթե հաղթանակ ասելով հասկանում ենք Իրանի ռազմական, միջուկային, բալեստիկ եւ այդ կարողությունների ոչնչացում, կարող ենք ասել արդեն իսկ իրականացված է։ Այո։ Եթե հաղթանակ ասելով հասկանում ենք իշխանափոխություն Իրանում, դեռևս ոչ։ Բայց ես ուզում եմ ասել, որ իշխանափոխության մասին ամերիկացիները երբևէ չեն բարձրաձայնել։ Իսրայելը այո, Իսրայելը շահագրգռված է։ Իսրայելն ասում է, որ եթե մենք իշխանափոխություն չանենք, մենք նորից ստիպված ենք լինելու հերթական պատերազմը մղելու ամիսներ հետո։ Դրա համար մենք տեսնում ենք, անգամ մի տարի չի անցել նախորդ պատերազմից։ Մեզ համար այս պատերազմը հղի է եւ լուրջ վտանգներով, եւ մեծ հնարավորություններով պատերազմի ելքը։ Այսինքն, ես կարծում եմ Հայաստանի շահերից է բխում իշխանափոխությունը Իրանում, որովհետև իշխանափոխության պարագային առաջին հերթին Հայաստանը անվտանգության ավելի բարձր աստիճան է ունենում։ Մասնավորապես, Իսրայելը դադարում է աջակցել Ադրբեջանին, Ադրբեջանը դա որովհետև կորցնում է իր ստրատեգիական կարևորությունը, իր ֆորպոստ լինելը ընդդեմ Իրանի, ընդհակառակը Իրանն է դառնում բարեկամ ժողովուրդ Իսրայելի եւ Արևմուտքի համար, եւ ընդհակառակը Իրանի հնարավորությունները խեղճացնելու Ադրբեջանին եւ ինչ որտեղ վրեժ լուծելու շատանում է, որը նշանակում է սա մեր օգտին է։ Մյուսը Թուրքիայի պարագային։ Մենք գիտենք, որ հատկապես Սիրիայում սրված է իսրայելա-թուրքական հարաբերությունները։ Գիտեք, Իսրայելը աջակցում է դրուզներին, փորձում է այդ երկրի իրեն հարակից տարածքները վերահսկել, Թուրքիան անում է հյուսիսում, այս ամբողջը կա։ Եւ նաեւ կան հայտարարություններ երկուստեք եւ Էրդողանի կողմից ընդդեմ Իսրայելի եւ իսրայելցի պաշտոնյաների ու փորձագետների կողմից ընդդեմ Թուրքիայի, եւ երկուսն էլ ոնց որ ասած պատրաստվում են ապագա պատերազմի։ Ես չեմ ասում բախման, որտեղ բախումը գնում է արդեն։ Բախումը գնում է, բախումը գնում է տարբեր ինֆորմացիոն դաշտում, դիվանագիտության մեջ եւ այլն, բայց ասենք դեռ ռազմական բախումի չի ասել, ասենք պատերազմի, որը շատ հավանական է, բայց դա հավանական է տարիներ հետո, այսինքն 2-3 տարվա մասին են խոսում ամերիկացիները։ Իսկ այսպես ասենք, եթե ամեն ինչ մնում է այս վիճակում, այսինքն չի լինում իշխանափոխություն, մենք ունենում ենք ռազմականապես, քաղաքականապես, տնտեսապես թուլացած Իրան, Այո։ որը ի վիճակի չի լինելու ոչ միայն իրեն պաշտպանելու, իսկ Թուրքիան ու Ադրբեջանը փորձելու են կցարել այս վիճակից օգտվելով, այլ նաև ինքը ի վիճակի չի լինելու անել այն ինչ որ անգլիացիներն ասում են power projection, այսինքն ուժի արտածում, այսինքն ինչ որ ձևով, ասենք, ազդեցություն ունենալ այլ տարածաշրջանների վրա, այդ թվում նաև Զանգեզուրի։ Այո։ Շատերը երբ որ խոսում են եւ այլն, այսինքն թուլացած Իրանը ինչ կարա անի։ Նաև այստեղ ասենք երրորդ պատերազմի ուրվականն է սկսում այդ պարագային շրջել, որովհետև եթե չեն ասել այդ նպատակին, իշխանափոխության, ուրեմն կլինի երրորդ պատերազմ։ Եվ կա չորրորդը հարցը, այսինքն այստեղ դա այն է, որ իշխանությունները դառնում են ավելի բռնապետական եւ հազարավոր մարդկանց մահապատժի են ենթարկելու, եթե հավատանք ընդդիմությանը, արդեն իշխանությունները 30-ից 40 հազար մարդ է սպանել, ուրեմն հսկայական թվով մարդկանց տարբեր ձևերով կյանքից զրկելու են, օրինական եւ ոչ օրինական, թե օրինականը ո՞րն է, եթե մարդուն ցույցին մասնակցելու համար դու կախաղան ես անում եւ մեղադրում ես, շատ հետաքրքիր մեղադրանք էր այս վերջի երեքին որ կախեցին, Աստծո դեմ պայքարի համար, Աստծո դեմ, այսինքն իրենք իրենց արդեն հավասարեցրել են Աստծուն իրենց իշխանությունը։ Ասեք իշխանության դեմ պայքարի համար, ինչ որ մի ձև մի բան, չգիտեմ, ոստիկանության դիմադրելու Աստծո դեմ պայքարը ո՞րն է։ Այսինքն սա է ամբողջ խնդիրը։ Եվ եթե դուք ունեք իշխանություն, որտեղ այդ իշխանավորը համարում է, որ ինքը Աստծո ստվերն է երկրի վրա, դու նրա հետ չես կարող որևէ զրույց վարել։ Դե իսկ Մի րոպե կներեք, պարոն Աբովյան, մի կներեք, առանց անուններ տալու, կարծեմ թե մենք անոր նման վառ օրինակ ունենք մեր շրջապատում, հասկացաք ինչ եմ ուզում ասել, խնդրեմ հրամեցեք։ Այո, թեև ոնց որ թե դեռևս Աստծո հետ չի համեմատում իրան, բայց որպես առաքյալի, ոմանք համեմատեցին Քրիստոսի հետ, իհարկե, ես լավ հիշում եմ, ինքը իրեն համարում է առաքյալ, որ հայ ժողովուրդը իր վերջին գոնե մի քանի հարյուր տարվա մեջ խելք չի ունեցել, չի իմացել ոնց վարվի, դրա համար հայ ժողովուրդը այդ պատճառով պարբերաբար ցեղասպանությունների է ենթարկվել, կոտորվել, դժբախտություններ է ունեցել, այ հիմա ինքը ամենախելոքն է եւ եկել է, այ եթե ինքը հեսա թուրքերի եւ ադրբեջանցիների հետ, Պարոն Բաբյան, խնդրեմ, հասնում ենք այնտեղ, մանրամասն, խնդրեմ, կուզենք ձեր միջազգային ու այն օգտվում, Այո, եւ կապրենք, ոնց որ ասած, ուրախ։ Հիմա ես որպես իրանցի, Իրանի ժողովրդի, ինչ ասեմ, մեծ հարգանք տածող նրանց հանդեպ, ժողովուրդ, որը եւ գենետիկորեն շատ պատրաստ ժողովուրդը ընկալելու ժամանակակից աշխարհը, պիտի ընդունենք, որ դա էլ նշանակություն։ Ոմանք ասում են, դե բոլոր ժողովուրդները հավասար են։ Այո, ժողովուրդները իրավահավասար են, բայց կա կարողությունների հարց, եւ պետք է ընդունենք, որ Միջին Արևելքում, եւ մենք դա տեսնում ենք նաեւ իրանական սփյուռքում, իրանցիները շատ ավելի հակված են մաթեմատիկական գիտությունների, ճշգրիտ գիտությունների, այսինքն այդ զարգացման հնարավորությունները կա, եւ այսօրվա մեկուսացված Իրանում այն ինչ որ իրենք հասել են, էլի հասել են շատ փայլուն ուղեղների շնորհիվ։ Բայց պարզապես գիտեք, այդ շրջանը մենք էլ ենք ապրել, այսինքն Սովետական Միությունը, երբ որ մարդկային կարողությունը, մտքի հանճարը իջար է գործադրվում։ Այսինքն, եթե քո նպատակն է սահմանադրորեն աշխարհին պարտադրել քո ապրելաձևը, այսինքն իսլամական հեղափոխություն եւ այլն, այն դեպքում, երբ որ տվյալ երկրի բնակչության մեծ մասն արդեն իսկ չի ուզում, հոգնել է, մարդիկ չեն ուզում աշխատեն, ապրեն, հարկեր վճարեն, տառապեն նրա համար, որ ինչ որ աշխարհի տարբեր երկրներում իսլամական հանրապետություններ հաստատվեն։ Ինչպես մենք սովետի ժամանակ միլիարդներ էինք ծախսում տարբեր Աֆրիկայից, Լատինական Ամերիկայից սկսած մինչև, չգիտեմ, հարավարևելյան Ասիա, որպեսզի սոցիալիստական ու կոմունիստական ինչ որ վարչախմբերի աջակցեն, բայց խնդիրը հետևյալն է. գոնե այդ վարչախմբերը բերեին երջանկություն այդ ժողովուրդներին, կասեիր իմաստ ունի։ Մենք ցավոք սրտի տեսնում ենք, որ բռնատիրական վարչախմբերը միշտ դժբախտություն են բերում։ Ինքը ժողովրդավարությունը շատ թերի է, մեծ թերություններ ունի, եւ դա անգամ Հայաստանում ենք տեսնում։ Երբ այնտեղ հասնենք, պարոն Բաբյան, այնտեղ հասնենք, խնդրեմ։ Ճիշտ անի հարցի հարցը, խնդրեմ, հրամեցեք, հոն հասնելու ճիշտ այնտեղ, խնդրեմ։ Ահա, հիմա հասնենք, գանք Հայաստանին։ Նայեք, ժողովրդավարությունն ինչ ասում է, մեկ մարդ, մեկ քվե։ Առաջին հայացքից, այո, դա թվում է, որ հավասար է, արդար է եւ այլն, բայց խնդիրն ինչում է։ Որպեսզի դու ճիշտ ընտրություն կատարես, դու պիտի ճիշտ իրազեկված լինես։ Առաջին, այսինքն դու պիտի ունենաս համապատասխան տեղեկատվությունը, որի հիման վրա անես քո դատողությունը։ Իսկ միշտ այդպես չի, որտեվ ստացվում է, որ իշխանությունը կամ իշխանությունները բոլոր երբ որ եղել են, օլիգարխները իրենք ունեն հնարավորություն իրենց խոսքը հասցնելու ավելի հեշտությամբ, ավելի մեծ ընդգրկումով հասցնելու այսպես կոչված ընտրողների մտքին, սրտին եւ այլն։ Դու այդ հնարավորությունները չունես։ Արդեն ինքնին այստեղ խախտվում է, դու չունես հավասար հնարավորություններ։ Մյուսը նա է, որ ժողովուրդը ինքը, պիտի մեջ բերեմ մի ոչ ցանկալի անձի խոսքերը Ադոլֆ Հիտլերի, որը ասում էր. «Ամբոխը կնոջ է նման, ինքը սիրում է, երբ որ դու իրան սիրաշահում ես»։ Հա, հիմա մենք դա տեսնում ենք այդ իրականությունը, եւ այո, հենց ինքը սրիկա էր, եւ որոշ սրիկաներ օգտվում են այդ բան։ Այսինքն իրենք ոչ թե իրականությունն են ասում, ոչ թե վերլուծություն են կատարում, այլ սիրաշահում են։ Ես քեզ սիրում եմ, սրտիկ, ծիտիկ, նման բաներ, եւ այո, կա հասարակության մեծ մասը, պիտի ընդունենք, որ կուլ է գնում նման բաների։ Չկա որևէ հասարակություն, առավել եւս հայ հասարակությունը, Հայաստանի հասարակությունը, որը վերջին 30 տարին պատերազմների, շրջափակումի, ունեզրկման, ինչ ասեմ, հասարակարգների փոփոխության, այսպես հեղաբեկիչ, հաճախ կործանարար ալիքների միջով է անցել, որպեսզի բոլորը կարողանան ժամանակ, գիտելիք ունենան հասկանալու ինչ է կատարվում։ Ես մի օրինակ բերեմ, որը հստակ ցույց է տալիս, այսինքն այդ ընտրողի ապակողմնորոշված լինելը։ Երեկվա դեպքը, երբ որ լրագրողուհի Արմինե Սախոյանը Նիկոլ Փաշինյանին որոշակի հիմնավորված մեղադրանքներ էր ներկայացնում, Քոչարյանական Այո, եւ չարենց մի տղամարդ Արմինե Սախոյանին ասում է. «Իսկ Լևոն Քոչարյանն ո՞վ է, որ միլիոնատեր լինի»։ Հիմա հարց. ինչու ես այդ հարցը դու տալիս ընդդիմադիր լրագրողին։ Այդ հարցը դու տայիր Նիկոլ Փաշինյանին եւ ասեիր, որ 8 տարի է իշխանության ես, ինչու է Լևոն Քոչարյանը կամ, չգիտեմ, Պողոս Պողոսյանը, որին դուք անընդհատ Պարոն, կներեք, շատ կներեք, բայց հետաքրքրական է, որ Արմինե Սախոյանի պատասխանը չեն ուզում լսել։ Ադի խնդիր որ չեն լսում պատասխանը, ասում էր այդ մեկ Արմինե, բայց չեն ուզում լսել։ Փաշինյանականները չեն ուզել լսել։ Ուզում բացատրեմ։ Մարդիկ, ովքեր չեն ուզում լսեն քո խոսքը, հերիք իրենք չեն հասկանում։ Նաև չեն ուզում լսեն քո խոսքը, որ Եղբայր, հարցը այդ պիտի ուղղեիր Նիկոլ Փաշինյանին, ասեիր վարչապետ ես, բա դու խոստացել էիր, ոչ մի ձուկ, ոչ մի մուկ չի պլստա, ինչ են պլստում։ Եվ այսօր, երբ որ դու բերել ես ժողովրդին կանգնեցրել ես Հայաստանի թրքացման ուղու կամ երկընտրանքի եւ ռուսական ազդեցության մեծացման առաջ, էլի քո մեղքն ա, Նիկոլ Փաշինյան, որովհետեւ դու ոչինչ չարեցիր։ Առաջինը, եթե հանցագործ էին, հանցագործներին պատժելու եւ ունեզրկելու, որովհետեւ այդ հարցը հենց դրանից է գալի, այն առաջի հարցի շարունակությունն է։ Դու մարդկանց հսկայական անօրինական կարողություն ես թողել, որ ունենան եւ պահպանեն, բնականաբար իրենք էլ այդ ամբողջն օգտագործում են։ Եթե անարդար էր, օրինական ճանապարհով ժամանակ ունեիր, այսինքն 8 տարին քիչ չի, օրինական պատասխանատվության ենթարկել։ Սա մեկ։ Մյուսը նայ է, այո, չեն ուզում լսել, որովհետև իրենք ուզում են լսել այն, ինչ հաճելի է։ Էլի օրինակներով խոսանք։ Դե օրինակները շատ կարևոր են։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը լավ հասկանալով, որ ցանկացած մարդ խաղաղություն է ուզում։ Չկա որևէ հիմար, ապուշ մարդ, որը պատերազմ ունի։ Չկա։ Աշխարհում նման բան գոյություն չունի, հեքիաթներ չպատմեն։ Այո։ Պարզապես կան մարդիկ, ովքեր որ հասկանում են, որ այդ ճանապարհը տանում է խաղաղության կամ չի տանում խաղաղության։ Հիմա Նիկոլ Փաշինյանը անդադ ասում էր՝ ես խաղաղություն եմ բերել, եւ այդ սիրուն փաթեթավորումը մարդիկ այդ քաղցր խոսքը կուլ են տալիս։ Բայց հիմա ինքը սկսել է հակառակը պնդել։ Ասում է՝ պատերազմ ա լինելու սեպտեմբերին։ Այ եթե դու ինձ չընտրեք, պատերազմ, այսինքն ոնց։ Բայց ինչ խաղաղություն էիր բերել, որ պատերազմ ա լինելու։ Այսինքն այդ ինչ խաղաղություն ա, որի դիմաց դու հսկայական զիջումներ ես արել, բայց բավարար ա, որ Հայաստանում իշխանափոխություն լինի եւ պատերազմ լինի։ Ուրեմն դա խաղաղություն չի, դա գործարք ա ուրեմն թշնամու հետ։ Դա թշնամու հետ գործարք ա, դա խաղաղություն չի։ Բայց մարդիկ չեն հասկանում այս ամբողջը։ Չեն հասկանում, երբ որ մենք ասում ենք, որ պատերազմը անխուսափելի է, ինչ որ շատ բաներ Արցախի հարցով ենք ասում։ Այո։ Ասում ենք նրա համար, որ կա ճանապարհ պատրաստվելու։ Հիմա շատերն են հասկանում, որ եթե մենք ճիշտ պատրաստվենք 44-օրյա պատերազմին եւ ճիշտ նախապես ճիշտ ծրագրված պատերազմ մղենք, առաջինը, մենք նման պարտություն չէինք կրի, երկրորդը, հնարավոր է ընդհանրապես պարտություն էլ չկրեինք, հնարավոր է, եւ նաեւ այսքան զոհեր չէինք տա։ Այս մարդիկ չեն հասկանում, որ այս քաղաքականությունը ամենակարևոր մասնագիտությունն է աշխարհում։ Այո։ Բացատրեմ ինչու։ Մեզ ընդհանրապես սովորացնում են, որ ասում են, այ բժիշկը դա ամենամարդասիրական աշխատանքն է, որովհետև մարդկային կյանք է փրկում։ Համաձայն եմ, բայց բժիշկը որպես կանոն փրկում է 1, 2, 3, 5 մարդկային կյանք, չի, տվյալ բժիշկը եւ այլն։ Դրանից ավել ինքը չի կարա փրկի միաժամանակ, եթե անգամ ասենք կյանք փրկող վիրահատություններ է անում։ Այո։ Քաղաքական գործիչը փրկում է կամ կործանում է հազարավոր, երբեմն տասնյակ հազարավոր, իսկ երբեմն միլիոնավոր մարդկային կյանքեր։ Այ ես այդ առումով եմ ասում, որ դա կարևոր է, որովհետև քաղաքական գործիչի սխալը շատ ավելի մեծ հետևանքներ է ունենում մարդկային կյանքերի կորուստների, Դժբախտության, մարդկային առողջության, հաշման, բարեկեցության հարցով եւ այլն։ Չկա մի որևէ մասնագիտություն, որ իր ընդգրկման, իր ազդեցությամբ այդպես է։ Հիմա ընտրությունները հենց այն հնարավորությունն է, որ ժողովուրդը ընտրի այն մարդկանց, ովքեր իրենց անցած կյանքով, փորձով, գիտելիքով դա ցույց են տվել։ Բայց որպես կանոն այդպես չի լինում։ Մարդը գալիս է զրո հետագիծ, կյանքի մեծ մասը ապրել է, ոչինչ չի արել իր կյանքում, բացարձակ որևէ արդյունք չունի, բացարձակ փորձ չունի, խուսափել է քաղաքական պայքարից, միշտ քաղաքական դասալիք է եղել, հիմա եկել է ասում է, ու սիրուն խոսքեր է ասում, քննադատում է Նիկոլին, ճիշտ է ասում, մյուսին է քննադատում, այդ ամբողջը ճիշտ է։ Չի ասում առաջին հերթին իր ծրագիրը, թե ոնց է ինքը դա պատկերացնում, այսինքն դա ոնց է լուծվում, եւ նաև չի էլ հիմնավորում։ Ինքը գալի ասում է, որ ես լավն եմ, որ ես տեսեք, չգիտեմ, սա եմ, նա եմ, քվեն ինձ տվեք։ Եւ էլի գալիս ենք նրան, որ ընտրությունները Հայաստանում հիմնված չեն գաղափարի վրա, այլ հիմնված են կարողությունների վրա։ Մյուս կողմից էլ այդ գաղափարները քննելու համար պետք է ավելի պատրաստված ժողովուրդ։ Ես տարիներ շարունակ փորձել եմ հարյուրավոր, հազարավոր ելույթներ, հաղորդումներ պատրաստել եմ իմ ժամանակի, իմ առողջության հաշվին լրիվ անվճար, փորձելով, չեմ ուզում ասել դաստիարակել, փորձելով իրազեկությունը բարձրացնել մեր ժողովրդի այդ հարցերում, մասնակի հաջողություն ունեցել եմ, բայց ես ընդունում եմ, որ այդ եղել է մասնակի, այսինքն քանակային առումով այնքան չի, որպեսզի մենք ունենանք ընտրություններով որակական փոփոխություններ։ Այո։ Պարոն Բաբյան, գիտեք, որ իմ կողմս ես անաչառ եմ եւ, ինչպես կասեմ, բոլոր ջուրի մեջ չեմ աշխատիր։ Մի ձեր գրելում ինձ համար շատ հետաքրքիր էր, մարդիկ փորձեցին ձեր ըսածը այլ տեղ տանել, սակայն գիտեք, որ ես մանավանդ Սփյուռքն ինձ գնայի։ Ըսի կառավարում որ ես ըսեմ, եւ գիտեմ, որ դուք պիտի խոսիք ձեր անձնական տեսակետ, ոչ թե ազգային ժողովրդական բևեռի։ Մի կետ կա, որ ես ձեզ հետ շատ համաձայն եմ, երբ որ այդպիսի փոստ արի, նույնիսկ բևեռին իմ եղբայրներս մի քանի հատը այսպես ընդվզեցան կամ դժգոհեցան, երբ որ ըսի, որ 1000 անգամ կընտրեմ Սամվել Կարապետյանը եւ ոչ մի անգամ Փաշինյանը։ Քաղաքականությունը իրապաշտության արվեստն է։ Ըսիք բանը, որ ես բավական երեք ֆակտերն ձեզի լսեցի, ես կոչ կուղեմ ձեր ինտերվյու ֆակտերի հետ լավ լսել, որտեղ այնտեղ բավական ազատ խոսեցաք, բավական։ Ըսիք, որ դուք անձնապես խոսիք անձնական դիվալով, ոչ մեկուն չեք քվեարկելու, սակայն եթե Փաշինյանը կտանի հաստատ կործանումի եւ այսպիսի գաղափար մը կա, live to fight another day։ Իսկ եթե Սամվել Կարապետյանը կա, անգամ եթե մեզի Ռուսաստան տանի կամ չի տանի, Փաշինյանը մեզի հաստատ պիտի տանի կործանումի եւ Թուրքաստանի, կնախընտրեք Սամվել Կարապետյան այդ պարագային։ Այսինքն դու խոսեցաք, չեսիք որ Փաշին մենք պիտի զինակցենք Սամվել Կարապետյանի հետ։ Ես անձնապես համաձայն եմ այս գաղափարին, սակայն կուզեմ դուք հստակացնեք առանց որ ես մանիպուլյացիա անեմ կամ փոխեմ, ձեր միտքը արտահայտեք ամենայն հստակությամբ։ Այո, հստակությունը շատ կարևոր է, որտեղ մարդիկ ինձ խոսքեր եւ մտքեր են վերագրում, որը ես չեմ ասել։ Առաջինը, ես խոսել եմ այն մասին, որ Սամվել, չնայած իշխանության բանեցրած հսկայական ջանքերին, փչացնելու Սամվել Կարապետյանի կերպարը, հարցումները, հենց իշխանական հարցումները ցույց են տալիս, որ Սամվել Կարապետյանի կերպարը չի նույնականացվում Ռուսաստանի հետ։ Ես այս նախաբանը ասել եմ, որը բոլորը չգիտես ինչի մի կողմ են։ Եվ շարունակությունը այն է, որ Սամվել Կարապետյանի կերպարի ընկալման մեջ, ժողովրդական ընկալման մեջ Սամվել Կարապետյանի կա ազգային բարերարի բաղադրիչ։ Ես անգամ իմ տեսակետը չեմ ասել, ես ասել եմ ժողովրդի ընկալման մասին, հիմնված պաշտոնական հարցումների մասին, որը իրականություն է։ Չէր կարող ժողովուրդը չունենար նման ընկալում, երբ որ այդ մարդը 30 տարի է տարբեր բարեգործություններ արել, ազգային տարբեր կառույցների օգնել է, եկեղեցի, դպրոց, երաժիշտներ, չգիտեմ ինչ։ Եւ անկախ նրա ապրելու վայրից, քաղաքական հայացքից, աշխարհաքաղաքական կողմնորոշից, դա փաստ է, դա իրողություն է։ Եվ չընդունել դա նշանակում է չընդունել փաստը։ Հիմա այս ամբողջը իհարկե ոնց որ ասած խեղվեց, ներկայացվեց, որ Պապյանը, չգիտեմ, ասել է առավել եւս դա առավել եւս դա բարդվեց բևեռի վրա։ Նաև ես ասել եմ, որ ես, այո, դա իմ անձնական տեսակետն է, եւ բայց ես անձնապես որևէ մեկի օգտին, այսինքն Փաշինյանի կամ չեմ քվեարկելու, անգամ դա եմ ասել։ Եւ ասեմ, եւ նաև ասել եմ, այո, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանը հաստատապես տանում է թրքացման։ Այո, այդ ամբողջ ինքը փաթեթավորում է սիրուն խոսքերով, բան, ինքնիշխանություն եւ այլն, բայց մենք տեսնում ենք փաստերը։ Արդեն մեր ինքնիշխանությունը գրեթե զրոացված է։ Դու քո երկրում քո հյուրին չես կարող քո ուզած գիրքը տաս։ Դու քո երկրում քո զավակներին չես կարող դպրոցում դասավանդես քո պատմությունը, որովհետև դա պիտի համաձայնեցնես Բաքվի ու Անկարայի հետ։ Դու քո հայ ժողովրդի պատմությունը, եւ սա ուզում եմ Սփյուռքը լավ, ոնց որ ասած, ականջին օղ անի, սեպտեմբերից վերանվանում ես Հայաստանի պատմություն, եւ այն ամբողջ ինչ որ ներկա սովետական Հայաստանի սահմաններից դուրս է, այլևս քոնը չի։ Քոնը չի Մադրասում տպված հայկական առաջին թերթը, չի, քոնը չի Վենետիկում տպված առաջի գիրքը, քոնը չի, չգիտեմ, Ամստերդամ տպված առաջին քարտեզը, քոնը չի այդ հսկայական պատմությունը։ Քեզանից դիտավորյալ սարքում են մի փոքր սահմանափակ հողակտորի վրա պատսպարված խեղճ ժողովուրդ։ քեզանից զրկում են անգամ քո Արարատը անգամ մտովի ունենալու այդ ոնց որ ասած պատկերը։ Քեզ հանում են քո եկեղեցու դեմ, որը անկախ թե այդ եկեղեցու գլուխն էսօր ով ա, ովքեր կան, դա բնավ կապ չունի։ Եկեղեցին եղել եւ մնում է հայոց ինքնության խարիսխը։ Եվ հայ ժողովուրդը առանց եկեղեցու թույլ է շատ։ Եվ թույլ է որպես պետություն, որտեւ Հայաստանը գնահատվում է դրսում որպես պետություն, որպես առաջին պետություն, որն ընդունել է քրիստոնեությունը։ Եթե դու հարվածում ես այդ քրիստոնեության հիմքերին, դու հարվածում ես քո պետականության հիմքերին։ Եվ պատահական չի, որ Ալիևը Բաքվում սկսել է Բարթուղումեոս առաքյալի յուրացման քաղաքականություն եւ ներկայացնում է, որ Բարթուղումեոսը ադրբեջանական եկեղեցու հիմնադիրն է, քրիստոնեական եկեղեցու, որովհետեւ ինքը հիմնել է ըստ իրենց աֆղանական եկեղեցին, իսկ իրենք քանի որ աֆղանքի իրավահաջորդն են եւ իրենք նախկինում եղել են քրիստոնյա, հետո ընդունել են իսլամ, իրենք աշխարհի թիվ 1 առաջին քրիստոնյա պետությունն են։ Սա է տանում, որովհետև Ալիևը լավ է հասկանում, անգամ լինելով մուսուլման, թե ինչ մեծ գործիք է այդ քրիստոնեությունը ինձ մեջ հնարավորություն։ Հիմա, բնականաբար, ես որպես հայ չեմ ուզում Հայաստանը թրքանա։ Ու այդ պայքարի մեջ կանխելու համար Հայաստանի թրքացումը ես օգտագործելու եմ ցանկացած հնարավորություն, ցանկացած միջոց։ Ինձ պետք է կանխել առաջի փուլում դա։ Այն որ ենթադրվում է, սա ուզում եմ շեշտել, ենթադրվում է, որ Սամվել Կարապետյանով կամ ինչ որ մեկով ռուսական ազդեցությունը կուժեղանա Հայաստանում կամ Հայաստանը կդառնա ռուսական գուբերնիա, բան, այդ ինչից եք այդ ենթադրություններն անում։ Այդ գուբերնիայի տեսությունը, էլ չգիտեմ, բանի միանալ Ռուսաստանին, ինչի բան արեցիք։ Այդ դրա հիմքերը ո՞րն են։ Այդքան հեշտ է այդ ամբողջը, կամ այդքան թույլ ասել եք պետությունը, որ հանգիստ կարելի է այդպես անել։ Բա ժողովրդին այնպես դաստիարակեիք, որ այդ ժողովուրդը տեր կանգներ այս ամբողջին։ Նայեք, Հայաստանը այսօր ռուսական ազդեցության տակ է։ Եվ Նիկոլ Փաշինյանը փոխանակ կարողանալու այդ լծակները քայլ առ քայլ թուլացնելու ուժեղացրել է։ Մենք նայում ենք մեր տնտեսական կախվածությունը մեծացել, մեր ռազմական եւ այլն։ Ինքը ոչինչ չի արել։ Բայց վատն այն է, որ ու իր մեր քաղաքականությունը հետեւյալն էր, որ դեպի արևմուտք եւ մնում է դա։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ազգային ժողովրդական բևեռը միակ կուսակցությունն է եղել եւ մնում, որ մշտապես հանդես է եկել Միացյալ Նահանգների հետ ՆԱՏՕ-ի ոչ անդամ հիմնական դաշնակցի կարգավիճակ ձեռք բերելու օգտին։ Դա եղել է ծրագրային հիմնադրույթ մեր բաների ժամանակ, երկու ընտրապայքարի ժամանակ, դա մեր կուսակցության հիմնադրույթներից եւ հիմնական ուղղություններից է։ Եվ մենք դրա ուղղությամբ 21 թվականից ի վեր ամեն տարի մեծ լոբինգ ենք անում Միացյալ Նահանգներում եւ անձամբ ես էլ դրան մասնակցում եմ։ Հիմա ո՞նց եղավ, որ այն կուսակցությունը, որը Հայաստանում բոլորից ամենաշատն է արել Արևմուտքի եւ Միացյալ Նահանգների հետ հարաբերություններ զարգացնելու համար եւ անում է, այն մարդը Արա Պապյանը, որ բոլորից ամենաշատն է արել այդ հարցի շուրջ, հեսա լավ է, այս գիրքը սենց է, այն մարդը, որը միակն է, որ հայ-ամերիկյան հարաբերությունների մասին Ամերիկայի պետության 250-ամյական գիրք է տպել եւ Կոնգրեսի, Պենտագոնի, չգիտեմ, բոլոր ղեկավարներին բաժանել եւ այս լոբինգն անում է, հիմա մեկ էլ դառավ թուրքական, որտեւ ասում է, եկեք կանգնեցնենք Նիկոլի թրքացման քաղաքականությունը։ Տանուղեղներ, Հայաստանը տանում է Թուրքիայի վիլայեթ սարքելու, դուք մտածում եք, որ ռուսական ազդեցությունը մեծանալու է։ Ռուսական ազդեցությունը սենց թե նենց մեծ է ձեր վրա։ Եվ Նիկոլի պատճառով է մեծ։ Ուրեմն եկեք փրկենք Հայաստանը, հետո կտանենք Հայաստանը մեր միջոցով, մենք կտանենք եւ սարքենք Միացյալ Նահանգների դաշնակից եւ կսարքենք Վիլսոնյան Հայաստան։ Սահմաններն էլ կմեծացնենք, իրան էլ կհզորացնենք։ Եվ մի հատ ուրիշ խավ են դաստիարակել անուղեղների, ես անուղեղ ամենամեղմ ձևակերպումն եմ ասում, ուղղակի, որ ձեռ են առնում Վիլսոնյան իրավարար վճիռ։ Ես չեմ տեսել աշխարհում մի ժողովուրդ, որ իր իրավունքների հիմքը ձեռ առնի։ Այո։ Չեք հավատում, չեք ուզում, լռեք, բայց ո՞վ ա տեսել, ո՞վ ա տեսել ծաղրել աշխարհի հզորագույն երկրի նախագահին, նրա համար, որ ինքը միջազգային ամենամեծ համաժողովի հիման վրա քեզ իրավունք ա տվել։ Հրեաները 2500 տարի ասում էին «Լաշանա հաբա Երուսալեմ», հաջորդ տարի Երուսաղեմ։ Ինչու՞։ Որովհետև Աստվածաշնչի մեջ, մի հատ գրքի մեջ գրած է, որ այդ իրանցն է։ Եվ իրանց հետ չկանգնեցին։ Ուրեմն դու ունես աշխարհի հզորագույն երկիրը եւ աշխարհում հզորագույն այդ երկիրը քեզ աջակցող փաստաթուղթ ունի։ Չկա աշխարհում մի որևէ այլ երկիր, որի վերաբերյալ Միացյալ Նահանգները, կրկնում եմ, Միացյալ Նահանգները, որովհետև սա կնքված է Միացյալ Նահանգների մեծ կնիքով, նման փաստաթուղթ ունենա։ Փոխանակ սա սարքես գործիք, սա սարքես հնարավորություն, ասում ես, չէ, գիտեք ինչ է, երբ որ մենք լավ գցնենք բանին, Ալիևին եւ Էրդողանին, մենք երջանիկ կապրենք, պատերազմ չի լինի։ Հետո էլ ասում ես, որ ինձ եթե չընտրեք, պատերազմ ա լինելու։ Խաղաղության հիմքերը նշանակում է հիմնազուրկ է այդ խաղաղությունը։ Այդ նշանակում է այդ խաղաղության ամբողջ հայեցակարգը ավազի վրա է կառուցած։ Այդ նշանակում է քո խաղաղությունը կախված է թշնամուդ բարեհաճությունից։ Իսկ մենք գիտենք, տեսել ենք այդ բարեհաճությունը։ Ես հիմա մի հատ գիրք եմ պատրաստում ցեղասպանության վերաբերյալ, իմիջիայլոց ես ցեղասպանության հարցերով չէի զբաղվում, բայց հիմա Նիկոլ Ինադու զբաղվում եմ ու տպելու եմ այդ գրքը։ Հա։ Պարոն Բաբյան, մենք տագնապ ունենք 3 րոպե, նախքան Ես հիմա ամփոփեմ սա։ Երևի Մի հատ մի ընդվզիկ, այսինքն որ ձեզի ասում են հիմա KGB-շնիկ, ես ալ 8 տարի է ասում եմ, որ Հայաստանի Փաշինյանից ես Հնչակյան եմ, ասում են դաշնակցական ես, գնա երկիրդ, ինչ որ եք Սախույանին ըսին, ըսին որ դուն քոչարյանական ես, այսինքն մենք որոշած եմ մեր փոխարեն, ունենք 3 րոպե, խնդրեմ ձեզի կթողեմ, հրամեցեք։ Ես հիմա անդրադառնամ KGB-շնիկին։ Ուրեմն ես Հայաստանում միակ, չէ, միա առաջի մարդն եմ եւ այն քչերից մեկն եմ, որ ուսանել եմ ՆԱՏՕ-ի ռազմադիվանագիտական ակադեմիայում։ Եվ մինչև դուք այնտեղ մուտք գործել եք, ՆԱՏՕ-ի հակահետախուզությունը ստուգում է։ Եվ իմ թեկնածությունը կմերժվեր, ինչպես ինձանից առաջ մերժվեցին երկու այլ թեկնածուներ։ Դա չեղավ։ Սա նշանակում է, որ ես, ի տարբերություն Հայաստանի բնակչության 99.9%-ին, անցել եմ լուստրացիա, ես KGB հետ կապ չեմ ունեցել։ Սա մեկ, ես փաստաթուղթ ունեմ դրա վերաբերյալ։ Ի տարբերություն էլ եմ որ շատ է։ Երկրորդ, ես եղել եմ ՍՍՄ զինված ուժերի գլխավոր շտաբի 10-րդ վարչության, որը զբաղվել էր զենքի վաճառքով, դրա սպա։ Օրենքով արգելված էր KGB, ԳՐՈՒ եւ այլոց վերբովկա, այսինքն հավաքագրում իրականացնել այդ գլխավոր շտաբում, գլխավոր շտաբ շատ ավելի բարձր կառույց էր, քան KGB-ն։ Եթե դուք ուզում եք ասել, որ այո, ես եղել եմ գլխավոր շտաբի սպա եւ Հայաստանում մի 20 հոգի չենք եղել։ Ես մարդ եմ եղել, որ ավագ լեյտենանտը իմ ձեռի տակ գեներալներ ունեի, որովհետև ես տիրապետում էի այդ լեզվին եւ գիտեմ։ Եվ երրորդ փաստարկն է նա, ես եղել եմ դեսպան Կանադայում, ՆԱՏՕ-ի անդամ երկրում, երբ որ դուք ագրեման եք ուզում, իրանք նա ոնց որ քննում են, եւ մենք ունեցել ենք դեպքեր, որ մեր որոշ դեսպանների թեկնածուներ մերժել են այլ երկրներ, կասկածներ ունենալով նրանց կապը, ասենք, տարբեր ծառայությունների հետ, բայց էլ ես երեք փաստ ունեմ, որոնցից յուրաքանչյուրը անժխտելի է, ժայռի նման է։ Ապուշների ամբողջ հիմքը նա է, ասում են ինքը եղել է ռազմական թարգմանիչ Աֆղանստանում։ Հա, եղել եմ։ Եղել եմ, այսինքն եղել եմ, էլ եմ ասում, հա, ՍՍՄ զինված ուժերի 10-րդ գլխավոր վարչությունն է, դրա վերաբերյալ փաստաթուղթ կա։ Եթե մարդկանց տարական գիտելիքները բավարար չի հասկանալու երկրի կառույցները, նրա տարբեր, ասենքն անվտանգային եւ այլ կառույցների, շեշտ դուրս են տալի, բայց գիտեք ինչ են շեշտ դուրս տալի, որտեւ իրանց լսող եւ հավատող մարդկանց թիվը ավելի շատ է, ավելի շատ էշ են, սենց ասեմ, այսքանը։ Պարոն Բաբյան, ունիմ դարավի մեկ րոպե անգամ ես այսինքն ես փակեմ, մի նեղանաք, պարզ է, իրենք որոշած են Փաշինյանիստները, որ ես որքան ցույց տամ, որ Հնչակյան անցնող վերջացավ ինձ համար կնքած է, որ ես դաշնակցական եմ եւ վերջ, ձեզ համար պիտի կնքեմ, որ թե դուք KGB եք, թե FSB եք, եւ թե CIA եք, եւ թե Սորոսական եք, թե այդ բոլորն եք, Փաշինյանիստը որոշած է ձեզ համար, Արմինե Սախոյանն է Քոչարյանական, այնպես որ in the age of Փաշինյանից մի նեղվիկ, պարզ է, իրենք որոշած են մենք ինչ ենք, իրենք աստվածային իրավունք ունին։ Շնորհակալություն ձեզ, պարոն Բաբյան։ Լավ եղեք, լավ օր։ Շնորհակալություն։